Բարև բոլորին։ Քննարկենք 5-րդ տեքստը։ In the 1930s, Carlson was working in the patents department of a large electronics firm in New York City. 1930-ականներին Կարլսոնը աշխատում էր։ In the patents department նշանակում է արտոնագրերի բաժնում of a large electronics firm in New York City, այսինքն Նյու Յորքի խոշոր էլեկտրոնիկայի ֆիրմաներից մեկի արտոնագրերի բաժնում էր աշխատում։ One of the major problems in his work was the length of time and expense involved in getting patents copied. Գլխավոր կամ հիմնական խնդիրներից մեկը նրա աշխատանքում ժամանակի երկարատևությունը եւ թանկությունն էր, որը ներառում էր կամ ներառված արտոնագրերը պատճենելու խնդրում։ Patents were lengthy legal documents, and the only way to get them copied was to take them to a typist or to a photographer. Այսպիսով, արտոնագրերը երկարատև օրինական փաստաթղթեր էին եւ դրանք պատճենելու միակ ճանապարհը դրանք տանելն էր մեքենագրի կամ էլ լուսանկարչի մոտ։ Either way of copying patents took a lot of time and cost a lot of money. Երկու ճանապարհն էլ, այսինքն պատճենելու երկու ճանապարհն էլ, երկու եղանակն էլ շատ ժամանակ եւ գումար էր արժենում։ Carlson came up with the idea for a machine that would copy documents quickly and efficiently. Carlsonը հանգեց մի գաղափարի for a machine, ինչ-որ մեքենայի գաղափարի, որ կարող էր պատճենել փաստաթղթերը արագ եւ արդյունավետ։ He researched the idea in the library and then worked over a 3-year period on developing a machine that used a light, an electrostatically charged plate, and powder to duplicate images on paper. Այսպիսով, նա հետազոտեց գաղափարը գրադարանում եւ ապա աշխատեց 3 տարի ժամանակահատվածով մեքենան զարգացնելու վրա, որն օգտագործում էր լույսը, էլեկտրոստատիկ լիցքավորվող ափսե եւ փոշի նկարները թղթի վրա պատճենելու կամ կրկնօրինակելու համար։ The result of this work was a machine that produced the first serigraphic copy on October 22, 1938. Այս աշխատանքի արդյունքը մեքենա էր, որը արտադրեց առաջին քսերոգրաֆիկ պատճենը հոկտեմբերի 22-ին 1938 թվականի։ He named the process Xerox, which means dry writing. Նա այդ process-ը անվանեց Xerox, որը նշանակում է չոր գրություն։ Carlson felt that he had a good idea, one that would be extremely helpful in the business world. Carlson-ը զգաց, որ նա ունեցավ լավ գաղափար, մեկը, որը չափազանց օգտակար կարող է լինել բիզնեսի աշխարհի համար։ He tried to sell his idea to a number of large corporations, but they were not terribly interested in his machine. Նա փորձեց վաճառել իր գաղափարը մի շարք խոշոր ընկերությունների, բայց նրանք սարսափելիորեն հետաքրքրված չէին մեքենայում։ He was able to get some help in developing the machine from a non-profit institute, and a few years later he sold the process to a small family-owned company. Նա ունակ էր որոշակի օգնություն ստանալ իր մեքենան զարգացնելու համար շահույթ չհետապնդող կազմակերպությունից, non-profit նշանակում է շահույթ չհետապնդող։ Եվ մի քանի տարի անց վաճառեց իր process-ը փոքր ընտանիքին պատկանող ընկերությանը։
This small company grew into a giant Xerox corporation, and both Carlson and Xerox became rather wealthy in the process. Այս փոքր ընկերությունը դարձավ հսկայական Xerox-ի կազմակերպություն, եւ թե Carlson-ը եւ թե Xerox-ը դարձան ավելի շատ հարուստ այս process-ում։ Կարծում եմ, որ այս տեքստերի միջոցով ոչ միայն ավելացնում ենք անգլերենի բառապաշարը, այլ նաև ավելի տեղեկացված ենք դառնում ժամանակակից աշխարհից կատարված գյուտերից։ Այսպիսով հիմա անցնենք հարցերին։ This text is mainly about. Այս տեքստը հիմնականում ինչի մասին է։ Carlson's job in a patent office. Carlson-ի աշխատանքի արտոնագրերի օֆիսում։ How the Xerox machine works. Ինչպես է Xerox-ի մեքենան աշխատում։ Carlson's success in business. Carlson-ի հաջողության մասին բիզնեսում։ The development of the Xerox machine. Xerox մեքենայի զարգացման։ Ճիշտ պատասխանը D-ն է, Xerox մեքենայի զարգացման։ Which of the following is not mentioned as a problem that Carlson encountered in getting patents copied? Հետևյալներից որը նշված չէ որպես խնդիր, որին Carlson-ը բախվեց, encounter նշանակում է բախվել կամ հանդիպել։ Բախվեց արտոնագրերը պատճենելու ժամանակ։ The time needed for copying. Ժամանակը, որն անհրաժեշտ էր պատճենելու համար, the expense of the copying, պատճենելու թանկությունը, the length of the patents, արտոնագրերի երկարությունը, the availability of money, գումարի հնարավորությունը։ Ճիշտ պատասխանը D-ն է, գումարի հնարավորությունը, որովհետև գումարի խնդիր չկար, պարզապես արտոնագրերը շատ էին, թանկ արժեր և ժամանակատար էր։ Խնդրեմ անգամ կարող ենք հետ գնալ, որպեսզի այդ մասը գտնենք։ Այստեղ patents were lengthy, այսինքն չորրորդ տողում patents were lengthy, այսինքն արտոնագրերը երկար էին, երկարատև էին։ Դա առաջին մասն էր, և 5-րդ տողի վերջին նախադասությունը is a way of copying. Patents took a lot of time and cost a lot of money, այսինքն թե ժամանակատար և թե ծախսատար էր։ Եվս մեկ անգամ կրկնենք, ճիշտ պատասխանը D-ն է, the availability of money. The word expense in line 3 is closest in meaning to. Expense բառը երրորդ տողում ամենամոտը իմաստով որ բառին է։ Դե հիշում եք, expense նշանակում էր թանկություն։ Հիմա cost, արժեք, difficulty, դժվարություն, legality, օրինականություն, payment, վճար։ Expense թանկություն, A-ին է ամենամոտը, արժեքին, cost։ Հետո The word researched in line 8 is closest in meaning to. Researched բառը 8-րդ տողում ամենամոտը իմաստով որ բառին է։ Կարող ենք անգամ հետ գնալ և գտնել այդ բառը, բայց միայն տարբերակները կարդալուց հետո։ Searched for փնտրել, came up with հանգել, looked for information about փնտրել ինֆորմացիա, տեղեկություն ինչ-որ բանի մասին, returned to his idea, հետ գալ գաղափարին։ Ահա, խնդրեմ։ He researched the idea in the library and then worked over a 3-year period. Հետագա հաջորդ հատվածը նախադասության հետաքրքիր չէ, կարևորը սա էր։ Այսինքն նա հետազոտեց, նա փնտրեց գաղափար գրադարանում։ Այլ կերպ ասած տեղեկություն ման եկավ։ Այսինքն C-ն looked for information about, փնտրեց տեղեկություն ինչ-որ բանի մասին։ Եվ 5-րդը, which of the following is not mentioned as a component of the machine that Carlson developed? Նշվածներից կամ հետևյալներից որը նշված չէ որպես մեքենայի բաղադրիչ, որը Carlson-ը զարգացրեց։ A light, լույսը, a charged plate, լիցքավորվող ափսեն, powder, փոշին, a typewriter, մեքենագրիչը։
Հետ գնանք եւ գտնենք այդ հատվածը։ Խնդրեմ 9-րդ տողից։ Developing a machine that used a light, an electrostatically charged plate, and powder to duplicate images on paper. Այսպիսով, թե լույսը, թե լիցքավորվող ափսեն եւ թե փոշին նշված էր։ Նշված չէր միայն D-ն, մեքենագրիչը։ Այսպիսով ճիշտ պատասխան typewriter-ն է D-ն։